իրականում լուծումը միայն մեկն է, եւ այն ամրագրված է ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահ երկրների նախագահների 4 հայտարարություններով։ Մադրիդյան փաստաթուղթը հենց այդ 4 հայտարարությունների հիման վրա է։ Հենց Մադրիդյան փաստաթղթով նախատեսվում են անվտանգության լայն միջոցառումներ։ Այսինքն, մեր ընկալմամբ փաստաթուղթը մեր անվտանգությունը բազմապատիկ ուժեղացնելու է, ոչ թե նվազեցնելու։ Այդ առաջին հերթին։ Երկրորդը, հենց այդ փաստաթղթում է նշված ճանապարհների, բոլոր կոմունիկացիաների բացման վերաբերյալ։ Այսինքն, երկաթգիծը, ավտոճանապարհները, սահմանները, բոլորը բացվելու են։ Երրորդը, հաստատվելու են դիվանագիտական հարաբերություններ թե Թուրքիայի, թե Ադրբեջանի հետ։ Դա եւս մեկ քայլ է անվտանգության ամրապնդման բարիդրիացական նորմալ հարաբերությունների հաստատման համար։ Չորրորդը, ամիջապես Մադրիդյանի ստորագրումից հետո հրավիրվել է դոնոր կոնֆերանս, որտեղ բազմամիլիարդանոց հանգանակումներ են արվելու, օգնելու տարածաշրջանին վերականգնելու պատերազմի հետևանքները։ Ինչ է դա նշանակում? Դա նշանակում է նոր ճանապարհներ, դա նշանակում է երկաթուղու վերականգնում, դա նշանակում է բազմաթիվ հնարավորություններ, դա նաև նշանակում է կոնկրետ միջոցներ մեր բանակի ամրապնդման համար։ Ամենակարևորը, մենք ունենանք մեկ այլ իրականություն, մեկ այլ երկիր։ Եվ միակ քաղաքական ուժը, որ պատկերացում ունի, թե ինչպես շարժվել այդ ուղությամբ եւ ինչպես բերել տարածաշրջան երկարատև խաղաղություն, դա կոնգրես ՀԺԿ Դաշինքն է։ Քվեարկեք կոնգրես ՀԺԿ Դաշինքի օգտին։